Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, 2019 թվականից ներկայացրել եմ ժամկետային զինծառայողների թվի նվազման ցավոտ վիճակագրությունը։ Պատգամավորների և պաշտպանության նախարարի ուշադրությունն եմ հրավիրել չափազանց վտանգավոր խնդրի վրա և լուծումներ առաջարկել՝ զինվորների թվի կործանարար նվազումը կանխելու համար։ Ինձ մեղադրում էին բանակի խնդիրների մասին բարձրաձայնելու համար, դե բա թշնամին կտեսնի մեր խնդիրները։ Մեկ տարի անց՝ 2020 թվականի սեպտեմբերին պարզ դարձավ, որ բոլորը մեր խնդիրները ավելի լավ գիտեին, քան մենք։ 2019 թվականին իմ առաջարկած լուծումները մերժվեցին կեղծ հայրենասիրական կենացներով։ Բոլորը պետք է ծառայեն բանակում։ Ինչու եմ որակում կեղծ կենացներ։ Առաջին հերթին այն հանգամանքով, որ այսպես խոսացողները կամ նրանց տղաները կամ ամուսինները բանակից խուսափած էին։ Եվ երկրորդ, այս տարիների ընթացքում նրանք մատները մատներին չեն տվել բանակի թվի նվազումը կանխելու և զինվորների թիվը ավելացնելու համար։ Ինչպես ես 2019 թվականին զգուշացնում էի, ժամկետային զինծառայողների թիվը շարունակեց նվազել 2024 թվականին հասնելով 14 հազարի։ Բանակ զորակոչվողների տոկոսը նվազեց դառնալով 31-ից 35 տոկոս։ 2010 թվականին ունեցել ենք շուրջ 44 հազար ժամկետային, 2018 թվականին 25 հազար, երբ որ ասում էի, որ վատ է վիճակը։ 2024-ին թիվը դառավ 14 հազար։ 14 տարում զինվորների թիվը պակասել է ավելի քան 3 անգամ կամ 30 հազարով։ 2024 թվականի հունվարին բանակի խնդիրներն ու լուծումների իմ առաջարկները ներկայացրեցի Հանրապետության վարչապետին։ Վարչապետը հանձնարարեց կառավարության և Անվտանգության խորհրդի անդամներին կարծիք տալ իմ առաջարկների վերաբերյալ։ Մեկ տարի համատեղ աշխատելուց հետո վարչապետին առաջարկեցի ընդլայնված կազմով հանդիպում կազմակերպել։ Հանդիպման արդյունքում վարչապետի որոշմամբ աշխատանքային խումբ ստեղծվեց իմ առաջարկների վրա աշխատելու համար։ 6 ամիս աշխատելուց հետո պաշտպանության նախարարի և վարչապետի հետ համաձայնեցված նախագիծը պաշտոնապես դրեցի շրջանառության մեջ։ 2025 թվականի մայիսի 22-ին կառավարությունը տվեց դրական դիրքորոշում, սակայն Ազգային ժողովը մերժեց դրական եզրակացություն ստացած նախագիծը։ Որոշ պատգամավորներ ասում են, որ ժամանակ չեն ունեցել նախագծին ծանոթանալու համար, թեպետ ամիսներով և տարիներով նախագիծը աշխատանքային շրջանառվում էր։ Մերժումից օրեր անց նախագիծը կրկին աշխատանքային կարգով ուղարկեցի պատգամավորներին, խնդրելով առաջարկներ տալ։ 8 ամիս որևէ առաջարկ չստանալով նախագիծը առանց որևէ տարր փոխելու կրկին շրջանառել եմ։ Հավելեմ, որ 2025 թվականի օգոստոսի 12-ին նախագիծը ևս մեկ անգամ ուղարկել եմ կառավարությանը կարծիքի։ Պաշտպանության նախարարությունը սեպտեմբերին պատասխանել է հետևյալը, մեջբերում եմ Պաշտպանության նախարարության պատասխանը։ Շահագրգիռ պետական մարմինների կողմից ստացվել են Ազգային ժողովի պատգամավոր Հայկ Սարգսյանի 2025 թվականի օգոստոսի 12-ի գրությամբ ներկայացված բանակի հետ կապված 8 քայլերի վերաբերյալ նկատառումները, որոնք հիմնականում չեն տարբերվում պատգամավորի կողմից մայիս ամսին շրջանառության մեջ դրված օրենքի նախագծի վերաբերյալ ներկայացված կարծիքներից, որոնց հիման վրա էլ ձևավորվել է նաև օրենքի նախագծի վերաբերյալ կառավարության ամփոփ առաջարկությունը։ Այսինքն կառավարությունը, ի դեմս պաշտպանության նախարարության, կրկնում է նախագծի վերաբերյալ իր դրական դիրքորոշումը։ Սակայն մի քանի ամիս անց տառացի նույն նախագծի որոշ կետեր կառավարությունը որակում է ժամանակավրեպ, պայմանավորելով ծառայության ժամկետի կրճատմամբ։ Մինչդեռ ծառայության ժամկետի կրճատումը իմ առաջարկն է եղել դեռևս 2024 թվականի հունվարից։ Ինչ եմ ես առաջարկում արդեն 2 տարուց ավել։ Զինվորների թվաքանակն ավելացնելու համար անհրաժեշտ է գործադրել հետևյալ համակցված քայլերը։ Առաջին, ծառայության սահմանային տարիքը բարձրացնել։ Երկրորդ, ծառայությունից խուսափելու համար բժշկական փորձաքննությունից հրաժարվելը քրեականացնել։ Երրորդ, ծառայությունից խուսափած անձանց տալ կարճաժամկետ ծառայության հնարավորություն մեծ գումարի դիմաց, որը արդեն սահմանել ենք 27 տարին լրացածների համար։ Չորրորդ, քաղաքացիությունից հրաժարվելու համար բարձր վճար սահմանել։ Այս քայլերով մեզ կհաջողվեր ավելացնել զորակոչի թիվը, ինչը մեզ հնարավորություն կտար կրճատել ծառայության ժամկետը 6 ամսով կամ 25%-ով և հավաքագրված գումարները տրամադրել ամբողջ ժամկետով ծառայող զինծառայողներին, որպեսզի իրենց ծառայությունը ավելի գնահատված լինի։ Այսինքն ծառայության ժամկետի կրճատումը չի եղել առաջնային նպատակ, դա հավելյալ արդյունք էր, որը մեզ կհաջողվեր միմիայն իմ ասած քայլերը անելու և զորակոչի թիվը ավելացնելու արդյունքում։ Իմ նախագծի քննարկման փուլում պաշտպանության նախարարը առաջարկեց նախագծից հանել Հավաքագրված գումարները զինվորներին տրամադրելու կետը եւ ծառայության ժամկետի կրճատման կետը, ասելով, որ դա ինքն է ցանկանում անել։ Ես ստիպված էի համաձայնել, քանի որ վարչապետը ինձ խնդրել էր նախագիծը շրջանառել նախարարի հետ համաձայնեցված տարբերակով։ Ես հանում եմ իմ նախագծից ամենագրավիչ երկու կետերը՝ հավաքագրված գումարները զինվորներին տրամադրելու կետը եւ ծառայության ժամկետի կրճատման կետը տալիս եմ նախարարին, ինչպես պայմանավորվել ենք։ Սա եղել է հստակ պայմանավորվածություն իմ եւ պաշտպանության նախարարի միջեւ։ Այժմ ստացվում է, որ պաշտպանության նախարարը խախտում է մեր պայմանավորվածությունը, քանի որ ես պայմանավորվածության արդյունքում եմ ծառայության ժամկետի կետը հանել իմ նախագծից եւ զիջել իրեն, որպեսզի ինքը ներկայացնի դրական եզրակացություն եւ ես կարողանամ դրական եզրակացություն ստանալ նախագծին եւ շրջանառել, ինչպես պայմանավորվածություններն են մեր սահմանում։ Բացի այն, որ խախտվել է ձեռք բերված պայմանավորվածությունը, առաջին, ինչպես կարելի է ասել, որ ծառայության ժամկետի կրճատել ենք, միանգամից հստակ միտքը ասեմ, ինչպես կարելի է ասել, քանի որ ծառայության ժամկետը կրճատել ենք, զորակոչի թվի ավելացման նախագիծը այլևս ժամանակավրեպ է։ Ծառայության ժամկետի կրճատման հետևանքով զինվորների թիվը պակասելու է եւս 25%-ով։ Ու այսօր իմ առաջարկած օրենքի նախագիծի ոչ միայն ժամանակավրեպ չէ, այլ առավել անհրաժեշտ է։ Եւ երկրորդ, 2025 թվականի մայիսի 22-ին պաշտպանության նախարարը կառավարության նիստում իմ օրենքի ընդունման անհրաժեշտությունը հիմնավորելու ժամանակ նշում էր, որ քաղաքացիությունից հրաժարվողների թիվը հազարներ է եւ սրա դեմը պետք է առնել։ Քաղաքացիությունից հրաժարվողների թիվը դրանից հետո աճեց։ Երբ պաշտպանության նախարարը որակում էր քաղաքացիությունից հրաժարվողների թիվը աններելի եւ սխալ եւ ասում էր, որ դրա դեմը պետք է առնենք, այդ ժամանակ մենք ներկայացնում ենք 2024 թվականի թվերը։ 2024 թվականին մինչև 18 տարեկան քաղաքացիությունից հրաժարվել է իգական սեռի 62 քաղաքացի, արական սեռի 1949 քաղաքացի։ Այսինքն շուրջ 2000 տղա մենք կորցնում էինք, որովհետև որևէ մեխանիզմ չէինք կիրառում։ Այս ժամանակ պաշտպանության նախարարը ասում էր անթույլատրելի է եւ սրա դեմը պետք է առնենք։ 2025 թվականին իգական սեռի քաղաքացիությունից հրաժարվողների թիվը գրեթե չի փոխվել, 62-ը դառել է 68, արական սեռի հրաժարվողների թիվը աճել է 44%-ով, հասնելով 2811-ի։ Այսինքն մենք մեր բանակի զորակոչի տարեկան 30%-ը կորցրել ենք միայն այն հանգամանքով պայմանավորված, որ անցած տարի մայիսին նախագիծը մերժվել է հանձնաժողովում։ Եթե մենք հիմա նույնպես չընդունենք օրենքը, եւս ամեն տարի 30%-ով զորակոչ ենք կորցնելու։ Եվ երբ խոսում ենք մենք արդարությունից, եւ հաճախ քաղաքացիները կամ այլ անձինք որակում են նախագիծ, ասում են սա հարուստների օրենքի նախագիծ է, ես ասում եմ սա հարուստների դեմ օրենքի նախագիծ է, որովհետև այսօր հարուստները, որոնք բանակի տարեկան զորակոչի 30%-ն են կազմում, հրաժարվում են քաղաքացիությունից բանակում չծառայելով, եւ բանակում չեն ծառայում, եւ հետագայում չեն կանչվում 25-օրյա վարժական հավաքների, եւ նաեւ այլ կարիքների համար չեն կարող ներգրավվել։ Բացի դրանից նրանց քաղաքացիները նույնպես ծնվում են ոչ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Այսինքն մենք անվերադարձ 30% ռեսուրս ենք կորցնում նախագծի տապալմամբ։ Եվ սա նաև հիմնավորում էր պաշտպանության նախարարը իր ելույթում 2025 թվականի մայիսի 22-ին, որը տեղադրել եմ իմ սոցիալական հարթակներում։ Նույն կառավարության նիստում, երբ պաշտպանության նախարարը պաշտպանում էր իմ օրենքը, ծառայության ժամկետը 24 ամիս էր։ Դրանից 7 ամիս հետո ենք կրճատում ծառայության ժամկետը 25%-ով։ Նույնն է, կրճատում ենք ժամկետային զինծառայողների թիվը 25%-ով։ Դա տեսանելի է դառնալու 1 տարի անց, 2027 թվականի ամռանը, երբ արդեն տարուկես ծառայողները կզորացրվեն։ Եվ ինչպես իմ խոսքի սկզբում նշեցի, վերջին 14 տարում 3 անգամ նվազել է ժամկետային զինծառայողների թիվը, այս նվազելուց հետո մի հատ էլ 25%-ով պակասելու է ժամկետի կրճատման արդյունքում եւ եւս 30%-ով շարունակելու է պակասել, քանի որ քաղաքացիությունից հրաժարվելու դեմ մեխանիզմներ չենք կիրառում։ Ես չեմ խոսում հավելյալ արդյունքների մասին, որը մեզ կտա այս օրենքի ընդունումը։ Դրա մասին շատ ենք խոսել, մեկը կապված մինչև 27 տարին հետախուզման մեջ գտնվող մեր քաղաքացիներին կարճաժամկետ ծառայության հնարավորություն տալը, որը նախորդ անգամ կառավարությունը որակում էր անհրաժեշտ եւ նաեւ առաջարկել էր գումարները բարձրացնել, այժմ գտնում է ժամանակավրեպ, պայմանավորված ծառայության ժամկետի կրճատմամբ։ Բայց մեր եւս մեկ անգամ կրկնում եմ, որ ծառայության ժամկետի կրճատումը առաջնային նպատակ չէր։ Ծառայության ժամկետը մենք կարող էինք կրճատել, եթե ունենայինք ժամկետային զինծառայողների թվի աճ։ Հիմա ճիշտ է, Պաշտպանության նախարարությունից ասում են, մենք պաշտպան հայրենյացով ավել պայմանագրային զինծառայողներ ունենք, դրա հաշվին կրճատում ենք ժամկետային զինծառայողների թիվը։ Բայց պետք է արձանագրել, որ պաշտպան հայրենյացը դա վճարովի բանակ է, դա ժամկետային զինծառայող չի։ Այսինքն մենք ժամկետային զինծառայողների թիվը չենք ավելացրել, մենք ավելացրել ենք պայմանագրային զինծառայողների թիվը։ Այսինքն լրացուցիչ ծախս անում Պաշտպանության նախարարությունը միլիարդների, որպեսզի այս բացը, որը մենք ունենք ժամկետայինների մասով, լրացվի պայմանագրայիններով։ Մեր ժամկետային զինծառայողները այսինքն բանակի 35%-ն են կազմում ընդամենը։ Դա դեռևս 2024-23 թվականի տվյալներով։ Ու գնալով ժամկետային զինծառայողների թիվը նվազել է, ու այս փոփոխությունների արդյունքում ավելի եւս ավելի է խորանալու։ Խոսում ենք նաև սոցիալական անարդարությունից։ Երևանում երկրորդ զինվորական կոմիսարիատում, տարին չնշեմ, վերջի տարիների ընթացքում ունեցել ենք զորակոչ, երբ բանակը զորակոչվել, զորակոչի ենթականների ընդամենը 10%-ը։ Մինչդեռ մարզերում ծառայության է զորակոչվում զորակոչի ենթականների 50%-ը։ Այսինքն ամեն 1000-ից Երևանում ծառայության է գնում 100-ը, մարզերում ամեն 1000-ից ծառայության է գնում 500-ը։ Այսինքն պաշտպանության բեռը ամբողջությամբ դրված է մարզերի վրա։ Նույնը թե սոցիալական խնդիրները այսօր խորացած են։ Երևանում ունենք դասարաններ, որտեղ դասարանի տղաների 90%-ը ոչ Հայաստանի քաղաքացիներ են։ Ունենք անգամ ազգային ժողովի պատգամավոր, ում դասարանում միակ Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր տղան է։ 15 թե 16 տղական միայն իր տղան է Հայաստանի քաղաքացի, մնացածը բոլորը այլ քաղաքացիներ են։ Ստացվում է անարդար վիճակ։ Այս տղան պետք է գնա ծառայության, երբ որ կվերջացնեն իրենց դպրոցը կավարտեն, իսկ իր համադասարանցիները ուղղակի չեն գնալու ծառայության։ Դրանից հետո մի քանի տարի հետո տղային էլի կանչելու են 25 օրյա հավաքի, իսկ իր դասարանցիները էլի չեն գնալու ծառայության։ Ամփոփելով, խնդրում եմ ձեզ, սիրելի պատգամավորներ, հավատարիմ մնալ ձեր երդմանը, քվեարկել հանուն Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ շահերի պահպանմանը։ Շնորհակալ եմ։